Բարև, հայկական շուկայում ադրբեջանական խնձորների առեղծվածային հայտնեցումը, եթե չասենք սպասելիր, ապա գոնը ենթադրելի։ Ավելի ճիշտ, որպես երևույթ դրանում զարմանալի ոչինչ չկա եւ այդ չզարմանքի համար կա մի քանի պատճառ։ Նախ պատճառներից առաջինը խնդրի հասարակական անկալումը, իսկ ավելի հստակ դրա գրեթե բացարձակ բացակայությունն է։ Հասարակությունը բացարձակ անտարբեր է թե նրա հանդեպ, որ ասենք թուրքական լոլիկները կարող են վնասակար լինել առողջության համար, թե նրա նկատմամբ, որ նույն ադրբեջանական խնձորները կարող են իրենցից մահացու վտանգ ներկայացնել եւ շարունակում է ինքնամոռաց հաճույքով խփշտել եւ առաջինը եւ երկրորդը։ Սակայն մեղադրել ժողովրդին տարական գրագիտության կամ եթե կուզեք ինքնապահպանման բնազդի բացակայության համար մեղմ ասած ճիշտ չէ։ Խնդիրն այն է, որ ժողովուրդը պարտավոր չէ գրագետ լինել, սակայն պաշտպանված լինելու իրավունք ունի։ Տվյալ դեպքում այդ պաշտպանությունն ապահովելու պարտականությունը դրված է 3 կառույցի վրա։ Մաքսային ծառայության, որը պիտի վերահսկի դեպի Հայաստան եկող ներգրումների հոսքը, սննդի անվտանգության պետական ծառայությունը, որը պիտի վերահսկի ներգրվող սննդամթերքի որակը, եւ վերջապես ազգային անվտանգության ծառայությունը, որի սահմանապահ զորքերը պարտավոր են վերահսկել սահմանի ամբողջ երկայնքը, այդ թվում նաեւ մաքսանենգության փորձերը կանխելու նպատակով։ Հիմա խնձորների մասով։ Առհասարակ այնպիսի տպավորություն է, թե այդ խնձորները ոչ թե սահմանով են անցկացվել, այլ տեղում տպագրվել են 3 դետպիչով եւ այդ իսկ պատճառով ոչ մի տեղ որևէ հետք չեն թողել։ Իսկ քանի որ սա անհետեթագույն ենթադրություն է, ապա պարզ է դառնում, որ շանգելուխը թաղված է բոլորովին այլտեղ եւ ըստ երևույթին մեզ պարզապես մոլորեցնում են։ Միանգամից մոռանանք մաքսանենգության վարկածը։ Գոնե այս դեպքում պիտի ընդունենք, որ եթե նույնիսկ կասկած լիներ, թե ադրբեջանական խնձորը ներգրվել է շրջանցիկ ճանապարհով, ապա ազգային անվտանգության ծառայությունը ձերբակալած պիտի լիներ վերավաճառողների մի մասին ներկերողներին հայտնաբերելու եւ կալանավորելու նպատակով։ Որքանով որ հայտնի, ազգային անվտանգությունը նմանատիպ ոչ մի գործողություն չի իրականացնել, ինչն էլ թույլ է տալիս ենթադրել, որ սահմանի ապօրինի հատման մասին խոսք անգամ լինել չի կարող։ Այլ հարցը, երբ մաքսային ծառայության եւ սննդի անվտանգության պետական ծառայության պատասխանատուները հայտարարում են, թե իրենց տեղեկատվական բազայում ադրբեջանական խնձորի ներկրման մասին որևէ տեղեկատվություն չկա, եւ սա բացարձակ ճշմարտություն է։ Իսկ խնդիրն այն է, որ նույն այդ պատասխանատուները հնարավորինս խուսափում են նշել, որ ցանկացած քաղաքացի իրավունք ունի առանց մաքսազերծման եւ ստուգումների Հայաստան ներգրել մինչեւ 50 կիլոգրամ գյուղմթերք եւ ըստ ամենայնի խնձորները հենց նման կերպով էլ ներմուծվել են։ Ներմուծվել են տասնյակից, միգուցե նաև հարյուրավոր մեքենաներով, ինչը երևում է նույն Մալացիայի տոնավաճառում, առկա մի քանի տոննա կազմող խմբականակից։ Այսինքն մենք գործում ենք կազմակերպված գործողության հետ։ Հիմա, երբ մաքսավորը տեսնում է, որ վրա-վրա միևնույն ապրանքատեսակով բեռնված մեքենաներ են հատում սահմանը եւ տարական տրամաբանությունը նրան չի հուշում, որ դա ըստ էության մաքսային վերահսկողությունը շրջանցելուն միտված բավական խոշոր խմբականակի ներկրման փորձ է, ուրեմն մաքսավորը կամ բացարձակ տխմար է, կամ էլ թույլ տվեք ենթադրել կաշառված։ Նույնը վերաբերում է նաև սահմանային վերահսկողություն իրականացնող սննդի անվտանգության մասնագետներին։ Եվ առևտրի համաշխարհային կազմակերպության առաջ ստանդարտ Հայաստանի պարտավորությունները բացարձակ կապ չունեն։ Իսկ քանի որ ես որպես խելամիտ քաղաքացի սկզբունքորեն չեմ ընդունում չինովնիկների հիմարության կանխավարկածը, ապա մնում է հուսալ, որ ոչ պակաս խելամիտ իրավապահ մարմինները կհետաքրքրվեն այս ու նմանատիպ գործարքներով, այդ կերպ գոնե ինչ-որ չափով ապահովելով երկրի պարենային անվտանգությունը։ Որովհետև բացառված չէ, որ եթե նույնիսկ այս անգամ ներգրված խմբականակը բոլորովին անվնաս է, ապա հաջորդ անգամ գետը կարող են նույն գերանը չբերել եւ պատասխանատուներ փնտրելու համար կարող է չափազանց ուշ լինել։ Իսկ սահմանով գերանն անցկացնելու ձևն արդեն հայտնի ոչ միայն մեզ, այլև նրանց։ Առաջ